Giovanni Boccaccio, Decameron, or 8-rd, novel 2-rd. Varlungo gyughi ts'khater kahanan parkume Madonna Belcolorei het. Իր թիկնոցը գրավ է դնում նրա մոտ եւ փող վերցնելով նրա հավանգը, ետ է ուղարկում եւ խնդրում վերադարձնել գրավ դրած թիկնոցը. Մադոննան անպատիվ խոսքերով վերադարձնում է թիկնոցը. Տղամարդիկ ու դամաներն հավասարապես հավանություն տվին ագահ Միլանոհու գլխին Գուլֆարդոյի խաղացած խաղին, երբ թագուհին ժպտալով դարձավ Պամֆիլոյին եւ հրամայեց շարունակել, ուստի Պամֆիլոն սկսեց այս կերպ. Չնաշխարիկ դամաներ, ես պետք է ձեզ մի նովել պատմեմ, որն ուղված է նրանց դեմ, ովքեր շարունակ անարգում են մեզ, բայց չեն կարող մեզնից նույնքան անարգված լինել, այսինքն քահանաների դեմ, որոնք խաչակրած արշավանք են սկսել մեր կանանց նկատմամբ և կարծում են, որ նրանցից մեկին իրենց ենթարկելով ազատվել են պատժից ու մեղքերի թողության արժանացրել ճիշտ այնպես, ինչպես եթե Սուլթանին Ալեքսանդրիայից կապ կպած բերած լինեին Ավինյոն։ Իսկ խեղճ աշխարականները չեն կարողանում նրանց նկատմամբ նույնն անել, թեպետ եւ իրենց զայրույթին հագուրդ են տալիս նրանց մայրերի, քույրերի, բարեկամուհիների եւ աղջիկների վրա հարցակվելով ոչ պակաս կատաղությամբ, քան նրանք սրանց կանանց վրա։ Այդ պատճառով էլ ուզում եմ ձեզ պատմել գյուղում պատահած մի սիրադեպի մասին, մի պատմություն, որն իր վախճանով ավելի ծիծաղաշարժ է, քան բարերով հարուստ, և որից դուք կարող եք և այն դասն առնել, որ ամեն դեպքում չի կարելի հավատալ քահանաներին։ Եվ այսպես, կասեմ, որ այստեղից ոչ հեռու գտնվող Վարլունգո գյուղում, ինչպես ձեզնից յուրաքանչյուրը գիտե կամ լսած կլինի, կար մի զրբի և շատ գնահաճո քահանա, որը չնայած այնքան էլ գրագետ չէր, կիրակի օրերը լաստենու տակ նստած, գեղեցիկ ու սուրբ խոսքերով խրատում էր իր ծխականներին, իսկ երբ նրանք որևէ տեղ էին գնում, նրանց կանանց այցելում էր ավելի փութաջան, քան իրենից առաջ եղած քահանաներից որևէ մեկը, մերթ մեկի, մերթ մյուսի տունը սրբապատկերներ, օրնակ ջուր, կիսայրուկ մոմեր էր տանում և տանտիրուհիներին իր օրհնությունը տալիս։ Եղավ, որ ի թիվս այլ ծխականուհիների, որոնց վրա մինչ այդ աչքեր ունեցել, նրան ամենից շատ դուր եկավ Մոննա Բելկոլորե անունով մի գեղճկուհի, գյուղացիներից մեկի, Բենտիվենիա դել Մացոյի կինը։ Սա իսկապես որ սիրունիկ ու թարմ, թխլիկ ու թմփլիկ գեղճկուհի էր, և որպես աղունակար նմանը չուներ։ Այն էլ ասեմ, որ նա բոլորից լավ էր ծնցղազարկում ու երգում ջուրը ձորն է վազում երգը, և երբ դուրս էր գալիս պարելու, գեղեցիկ ու նուրբ թաշկինակը ձեռքին այնպես էր գլխավորում Ռիդդան և Բալկոնինոն, ինչպես իր պարընկերուհիներից և ոչ մեկը։ Այդ ամենի պատճառով տերտերն այնպես թունդ էր սիրահարվել Բելկոլորեին, որ կարծես կատաղած լիներ, և ամբողջ օրը քարշ էր գալիս, միայն թե կարողանար նրան տեսնել։ Ամեն կիրակնավուր առավոտ, երբ իմանում էր, որ նա եկեղեցում է, ջանում էր այնքան վարպետ երգիչ երևալ, որ թվում էր, թե էշ է զռում։ Մինչդեռ երբ նրան չէր տեսնում, շատ հեշտ յոլա էր գնում առանց երգի։ Այդ ամենով հանդերձ կարողանում էր այնպես անել, որ Բենտիվենա դել Մացոն ու նրա հարևաններից ոչ մեկը իր մտքինը չէր հասկանում։ Եվ Մոննա Բելկոլորեի հետ ավելի մոտիկանալու համար նա երբեմն նրան նվերներ էր ուղարկում։ Մեկ էլ տեսար իր պարտեզից, որ իր ձեռքով էր մշակում, մի կապ կանաչ սխտոր կուղարկեր, իսկ նրա սխտորի նմանը չկար գյուղում։ Մի ուրիշ անգամ մի զամբյուղ սիսեր կամ մի դաստա սեղանի սող։ Տեղ նեկած ժամանակ էլ ծուր-ծուր նայում էր նրան ու ցանկությունից ինքն իրեն ուտում։ Իսկ Բելկոլորեն, փոքրինչ քաշվելով և ձևացնելով, թե ոչինչ չի նկատում, լուրջ դեմք ընդունած անցնում էր նրա մոտով, և այդպիսով տեր հոր ռեխը բան չէր ընկնում։ Մի անգամ, երբ քահանան օրը կեսօրին ապարդյուն քաշ էր գալիս գյուղում, նրան հանդիպեց Բենտիվենիա դել Մացոն, որը գնում էր բեռնած էշը առաջնարած։
Խոսք բացանելով քահանան նրան հարցրեց. Թե ուր է գնում։ Բենտիվենյան պատասխանեց. Որ ճիշտն ասեմ, Տեր հայր, մի գործով գնում եմ քաղաք եւ այս բանմանը տանում եմ պարոն Բոնակորի դ Ջինեստրադոին, որպեսզի ինձ օգնի մի գործում, որի համար քրեական դատավորն հրամայել է իր դատախազի միջոցով ինձ շտապ կանչել։ Քահանան ուրախանալով ասաց. Շատ լավ, որդիս, Աստված տա, գործդ հաջողի ու շուտ վերադառնաս։ Իսկ եթե պատահի հանդիպես Լապչիոին կամ Նալդինոին, չմոռանաս ասել, որ ինձ համար շղթայա փոքեր բերեն։ Բենտիվենյան ճանապարհ ընկավ դեպի Ֆլորենցիա, իսկ քահանան խորհեց, թե հիմա Բելկոլորեի մոտ գնալու համար և իր բախտը փորձելու իսկական ժամանակն է։ Եվ ափալ-թափալ, ոչ մի տեղ կանգ չառնելով, իրեն գցեց նրանց տունը։ Ներս մտնելով նա ասաց. «Աստծո օրհնությունը ձեզ վրա, ով կա տանը»։ Բելկոլորեն, որ չարդախն էր բարձրացել, նրա ձայնը լսելով ասաց. «Համեցեք, Տեր հայր, ինչի եք թրև գալիս այս շոգին»։ «Օրհնյալ», պատասխանեց քահանան։ «Եկա քեզ հետ մի քիչ ժամանակ անցկացնեմ»։ Վասնզի հանդիպեցի ամուսնուդ և իմացա, որ քաղաք է գնում։ Բելկոլորեն ցած իջնելով նստեց ու սկսեց մաքրել կաղամբի սերմը, որ քիչ առաջ ծեծել էր ամուսինը։ Քահանան մնաց ու ասաց. «Բա մեր բանը ոնց կլինի, Բելկոլորե, ուրեմն շարունակ ինձ պիտի այսպես տանջես»։ Բելկոլորեն ծիծաղելով հարցրեց. «Ես ձեզ ինչ եմ անում, որ»։ «Դու իհարկե ոչինչ չես անում», ասաց քահանան, «բայց թույլ չես տալիս, որ ես անեմ, ինչ որ սիրտս ուզում է և ինչ որ Աստված ինքն է պատվիրում»։ Եվ ասում է Բելկոլորեն. «Ձեր քաշեք, միթե քահանաներն այդպիսի բան են անում»։ «Այո», պատասխանեց քահանան, «և մենք դա ավելի լավ ենք անում, քան մյուս տղամարդիկ, և ինչու չպիտի անենք»։ «Ես քեզ դեռ ավելին կասեմ, մենք ավելի լավ ենք աշխատում»։ «Իսկ գիտես ինչու»։ «Որովհետև մեր ջրաղացի ջուրը կուտակված է մնում»։ «Հավատա, քեզ համար էլ լավ կլինի, եթե ձայն չհանես և թույլ տաս անեմ»։ «Իսկ օգուտս ինչ պիտի լինի, եթե դուք բոլորդ սատանայից էլ պինդ ձեռն եք»,  հարցրեց Բելկոլորեն։ Քահանան պատասխանեց. «Ես չգիտեմ ինչ տամ, ասա, ինչ ես ուզում, գուցե ոտնաման, ժապավեն, շորացու կտոր»։ Բելկոլորեն ասաց. «Շատ լավ, ասեմ, ես այդ բոլոր բաներն ունեմ, բայց եթե ինձ այդքան սիրում եք, եկեք ինձ մի լավություն արեք, ես էլ ձեր ուզածն անեմ»։ «Աչքիս վրա, ասա, ինչ ես ուզում անեմ»,  պատասխանեց քահանան։ Այնժամ Բելկոլորեն ասաց. «Ես շաբաթօրը պիտի գնամ Ֆլորենցիա, որպեսզի մանածս բուրդը հանձնեմ և ճախարակը սնորոքել տամ։ Եթե դուք ինձ 5 լիր փող տաք, իսկ ես գիտեմ, որ դուք փող ունեք, ես գրավառուից ետ կվերցնեմ իմ մուկ կապույտ շորն ու տոնական քամարս, որ օժիտ էի բերել, որովհետև գիտեք ինչ, առանց քամարի ինձ չի սազի ոչ ժամ գնալ, ոչ որևէ կարգին տեղ»։ «Այդ որ լինի, նրանից հետո ամեն ժամանակ ինչ որ ցանկանաք կանեմ»։ «Աստված տար ունենայի», պատասխանեց քահանան։ «Ձերքիս այդքան փող չկա, բայց հավատա, ես մեծ սիրով այնպես կանեմ, որ մինչև շաբաթ օրը փողը ստացած լինես»։ «Գիտեմ», ասում է Բելկոլորեն. «Դուք բոլորդ խոստանալու մեջ լավ եք, բայց հետո երբեք ձեր խոսքի տերը չեք լինում. չլինի թե ինձ էլ եք ուզում խաբել, ինչպես Բիլուցոյային, որն այնպես էլ ոչինչ չստացավ»։ «Աստված վկա, դա չի հաջողվի, քանի որ նա հենց այդ պատճառով սկսեց ձերքից ձեր կանցնել։ Եթե փողը ձեզ մոտ չէ, գնացեք բերեք»։ «Ահ», ասաց քահանան, «ինձ հիմա տուն մի ուղարկիր, օրհնյալ»։ «Դեպքը բերել է, որ հիմա մարդմուրդ չկա, իսկ մինչև գնամ ու գամ, մեկ էլ տեսար մեջտեղը մի խանգարող բսնեց»։ «Իսկ ինչ իմանամ մեկ էլ ինձ այսպիսի հաջողություն կպատահի»։ Իսկ Բելկոլորեն ասում է. «Քեֆը ձերն է, կուզեք գնացեք, կուզեք մնացեք»։
Քահանան տեսնելով, որ նա չի ցանկանում նրա ուզածն անել առանց պայմանի, միջդեռ ինքն ուզում էր անպայման անել, ասաց. «Տեսնում եմ, չես հավատում, որ փողը կբերեմ. Որպեսզի հավատաս, ես քեզ մոտ գրավ կդնեմ այս կապույտ թիկնոցը»։ Բելկոլորեն դեմքը բարձրացնելով ասաց. «Այդ թիկնոցը, իսկ դա ինչ կարժենա»։ «Ինչպես թե»,  ասաց քահանան։ «Իմացած եղիր, դա երկուտակ և համարյա երկտակ մահուդից է կարած, իսկ մերոնցից ոմանք էլ ասում են, թե չորեկտակ է. Երկու շաբաթ չկա, որ առել եմ լաթավաճառ լոտոյից. 7 լիր եմ տվել և, ինչպես բուլետոն ասաց, դեռ մի 5 սոլդեր մեջը շահվել եմ. Իսկ դու հո գիտես, որ նա կապույտ մահուդից լավ է հասկանում»։ «Ճիշտ եք ասում», ասաց Բելկոլորեն։ «Աստված վկա, երբեք մտքովս չէր անցել. Միայն թե թիկնոցը առաջուց տվեք ինձ»։ Տեր հայրը, որի աղեղը պրկվել էր, թիկնոցը հանեց և տվեց նրան, իսկ նա էլ վերցնելով ու պահելով ասաց. «Տեր հայր, գնանք այն հյուղակը, որտեղ երբեք մարդ չի մտնում»։ Այդպես էլ արին։ Այնտեղ քահանան երկար ժամանակ քեֆ քաշեց Բելկոլորեի հետ, նրան հյուրասիրելով ամենակարծր համբույրներով, որ կարող էր լինել աշխարում, այնուհետև մեն մի տակի շորով թողեց ու վերադարձավ իր եկեղեցին։ Այստեղ միտք արեց ու տեսավ, որ ինչքան էլ ինքը ամբողջ տարին կիսայրուկ մոմեր հավաքի, 5 լիրի կեսն էլ չի գոյանա։ Հասկացավ, որ անխելք բան էր արել, զղջաց թիկնոցը թողնելու համար և սկսեց խորհել, թե ինչպես առանց փողը տալու նորից ձեռք գցի այն, իսկ քանի որ զուրկ չէր խորամանկությունից, հիանալի հնար գտավ ու հաջողեց, և ահա թե ինչպես։ Հաջորդ օրը, իսկ այդ օրը տոն էր, իր հարևաններից մեկի տղային ուղարկեց Մոննա Բելկոլորեին ասելու, թե արդյոք նա չի համաձայնի քարե հավան գտալ, քանի որ Բինգուչիո դել Պոջիոն և Նուտի Բուլետին առավոտը իր մոտ ճաշելու են և ինքն ուզում է թանձրուկ պատրաստել։ Բելկոլորեն հավանգն ուղարկեց։ Երբ հասավ ճաշի ժամը, քահանան դիտմամբ այն պահին, երբ սովորաբար Բենտիվենյան և Բելկոլորեն ճաշում էին, կանչեց իր տիրացուին և ասաց. «Այս հավանգը տարտուր Բելկոլորեն և ասա. Տեր հայրը շատ շնորհակալ է և խնդրում է ուղարկել այն թիկնոցը, որ տղան գրավ է դրել ձեզ մոտ»։ Տիրացուն հավանգը տարավ ու տեսավ, որ մարդուկին նստած ճաշում են։ Հավանգը սեղանի վրա դնելով, նա հայտնեց քահանայի ասացը։ Լսելով, որ քահանան թիկնոցը ետ է ուզում, Բելկոլորեն ուզում էր պատասխանել, բայց Բենտիվենյան բարկացած ասաց. «Ուրեմն դու Տեր հորից գրավ ես վերցնում»։ «Քրիստոսը վկա է, քիչ եմ ունում վեր կենամ ու մի լավ հասցնեմ չանայիդ, իսկույն գնա և տուր, աչքերդ քորանան»։ «Եվ տես հա, Տեր հայրն ինչ որ ուզի, եթե նույնիսկ մեր էշը խնդրի, նրան չէ չկա»։ Բելկոլորեն մրթմրթալով վեր կացավ և դիմելով դեպի սնդուկը, թիկնոցը հանեց, տվեց տիրացուին և ասաց. «Գնա ու Տեր հորն ասա, Բելկոլորեն ասում է և Աստծո անունով երդվում, որ դուք էլ երբեք թանձրուկ չեք արին նրա հավանգի մեջ, քանի որ այս արարքով լավ պատվեցիք նրան»։ Տիրացուն թիկնոցը տարավ տվեց քահանային ու հայտնեց նրա ասածը, իսկ սա ծիծաղելով ասաց. «Թե որ նրան տեսնես, ասա, որ եթե հավանգը չտա, ես նրան ոչինչ չեմ տա»։ Բենտիվենյան կարծել էր, թե կինն այդ խոսքը նրա համար ասաց, որ ինքը բարկացել էր վրան և բանի տեղ չդրեց, բայց Բելկոլորեն գշտվեց քահանայի հետ ու խռով մնաց մինչև խաղողաքաղի ժամանակը, բայց հետո, երբ քահանան սպառնաց, թե նրան ամենամեծ Լյուցիֆերի երախը կուղարկի, վախից հաշտվեց մաճարով ու բոված շագանակով, և նրանք դեռ շատ անգամ զվարճացան իրար հետ։ Իսկ հատուցում նայն 5 լիրի քահանան պատվիրեց նրա ծնցղայի վրա նոր թուղթ քաշել և մի զանգուլակ կպցնել, և նա գոհ մնաց։